Տեսա մի քանի գառներ, ասում, սպիտակ բուրդով գեղեցիկ գառներ էին, ասում։ Ստեղ ասում արածում էին, բայց ջուրը, որ խմում էին, կոյուղի ջրեր էր, ասում, գետնի տակից էս կեղտոտ ջրեր էր, կանալիզացիայի ջրեր էր դուրս գալի։ Եվ այդ գառները խմում էին այդ ջրից։ Եվ ասում հանկարծ տեսա շատ զազրելի դեմքով մի, չգիտեմ, ասում քանի գայլեր եկան մոտեցան այդ սպիտակ գառներին, չգիտեմ 10 գառեր, 7 գառեր, 15-ներ, ասում անենց կերան դրանց մի հատ մաս չմնաց։ Մենք հասկացանք սիրելիներ ինչի մասն է խոսքը։ Կեղտոտ ջրերից բերեք չօգտվենք։ Զիս կյանքի ջրի աղբյուրը թողեցին ու իրենց գուբեր փորեցին, ծակոտ գուբեր, որոնք չեն կրնա ջուր պահել։ Ամենամեծ չարությունը սա է, ասում է, զիս թողեցին։ Կյանքի աղբյուրը թողեցին, իմ ժողովուրդս, որ ինձ ճանաչում էր, որ ինձնով խմում էր, այդ ջուրը նրանք վայելել էին, բայց թողեցին։ Սա մեծ չարություն է, ժողովուրդ ջան։ Եվ մենք ապրում ենք այնպիսի ժամանակահատվածում, որ Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ վերջին օրերը չար ժամանակներ են։ Եվ այսօր հակառակորդի մոտ այնպիսի ջրեր կան, որ մարդիկ հրապուրվում են այդ ջրերով։ Եվ հնարավոր է մարդը շեղվի և թողի։ Բայց Աստծուն սիրող մարդը, Աստծո խոսքը սիրող մարդը, նա երբևիցե չի հեռանա կյանքի աղբյուրի կողքից։ Ինչ դժվարություն է լինի, ինչ վիճակ է որ լինի, իրա ջուրը Քրիստոս Հիսուսն է։ Նա վայելում է այդ ջուրը։ Հովաննու ավետարանի մեջ 7-րդ գլխի մեջ Տեր Հիսուս Քրիստոսը 37 համարան այսպես ասում. Տոնի վերջին օրը Հիսուսը կայնել էր կաղակեր ու կսեր. Եթե մեկը ծարավ է, եթե մեկը ծարավ է, թող ինձի գա ու խմե, ան որ ինձի հավատա ինչպես գիրքը կսե, անոր փորեն կենթանի ջրի գետեր պիտի բխեն։ Հետաքրքիր է, Եդեմական պարտեզում երկու ծառ կար, մեկը կյանքի ծառն էր, մեկը չարի եւ գիտության։ Եվ ընդամենը մի պատվեր տվեց, ասեց մի կեր այդ մի ծառից, մի կեր այդ մի ծառից, որի աղբյուրը ճիշտ չի, քեզ կտանի մահվան։ Եվ ես մտածում եմ այսօր, ժողովուրդ ջան, եթե Եդեմական պարտեզում այդ մի ծառն էր, այսօր համացանցում հարյուրավոր ծառեր կան, որ հրապուրում են եւ ջրում են մարդկանց։ Եվ մարդիկ այդպիսով կյանքի աղբյուրը թողում են եւ իրանց ծակոտ գուբեր են սարքում շինում, ինչ որ բանով ուզում են հագենան, այդպեսով էլ նրանք չորանում են, այդ ջուրը չի մնում։ Եթե մենք հավատում ենք մեր ներսից կյանքի ջուրն է բխելու, ժողովուրդ ջան, մենք եկել ենք, հավատքը դա Աստծո խոսքն է եւ Աստծո խոսքի մեջ Աստծո ջուրն է, կյանքի ջուրն է։ Աստծո խոսքի մեջ ուրիշ ջուր չկա, սիրո կյանքի ջուրն է։ Եվ եթե մենք խմում ենք այդ ջուրը, մնացած ջրերից մենք բժշկվում ենք։ Իրա խոսքը նա ուղարկում է, որպեսզի մեզ բժշկի։